Լիբանան հայրենիքի նկատմամբ սեր հարկանք պատասխանատվություն։ Ահա այս նշանապանով ազգային վարժարաններու աշակերտությունը մասնակցեցավ ազգային առաջնորդարանի ուսումնական խորհրդին գազմագերբաց հավաքին, որտեղ ունեցավ Բուրչամուտի Հակոբ Տերնելկոնյան սրահի մեջ։ Ներկայացան Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Քեղամ արքեպիսկոպոս Խաչերյան, պետական նախարար Զորավար Պանոսմանջյան, ազգային վարժարաններու դնորեններ, ուսումնական խորհրդի անդամներ, ուսուցիչներ եւ մեծ թիվով աշակերտներ։ Հանդիսության ընթացքին կորձատրվեցավ քեղարվեստական Գոգիկ Հայդակիրմը, կորձատրությամբ դարբեր ազգային վարժարանների աշակերտներու եւ աշակերտուիներու, որոնք խմբային թե անհատական արդասանություններով, երգերով եւ բարերով ոգեգոչեցին Լիբանանի անկախության տոնը եւ զայն բաբանելու խորհուրդը։ Օրվան խորհուրդը փոխանցեց պետական նախարար Զորավար Փանոս Մանջյան, որ վերարավ անկախության խորհուրդն ու կապարը ժողովուրդներու կյանքին եւ պատմության մեջ։ Անակնարկ մնեց Լիբանանի անկախության հռչակման ժամանակահատվածին վրա եւ շեշտեց միասնական շարքերով հայրենիքին անկախության ձեռքբերման համար բայկարած լիբանանցիներուն ազգային գեցվածքը։ Նախարար Մանջյանը ասաց, որ հանդիսությունները վերջ կգտնեն, սակայն օրինագելի քաղաքացիներուն բարդագանությունները եւ բարդավորությունները վերջ չունին։ Անշեշտեց քաղաքական պատասխանատուներուն, զինվորականներուն, գղերականներուն եւ վերջապես յուրաքանչյուր քաղաքացի բարդագանությունը հայրենիքի պահպանման սուրբ գործի մեջ։ Իսկ առաջնորդ սրբազան հայրը իր պատկամի մեջ գոչ ուղեց աշակերտներուն, որպեսի սիրեն Լիբանան հայրենիքը, հավատարիմ մնան անոր և գործեն անոր փարորության, զարգացման և պարգավաճման համար։ Սրբազան հայրը ողջունեց իշխանության երեք պետերը եւ Փանագի հրամանատարը, որոնք իրենց բարդագանություններուն ընդմեջեն գհսկեն Լիբանանի անթորության եւ գայունության։ Առաջնորդ սրբազան հայրը նաեւ շեշտեց Լիբանանյան Փանագին Տերը եւ ողջույնի խոսք ուղեց յուրաքանչյուր զինվորի, որ կբաշխանե Լիբանան հայրենիքը։ Դեինը նշել, որ նախքան սրահի մեջ գայացած հանդիսությունը ազգային սրբոց կարասնից մանգանց վարժարանեն աշակերտներ հավաքվեցան Բուրչամուտի քաղաքապետարանի հրապարակը, ուր քեղարվեստական Գոգիկ Ուբաչաչ Հայդակրոմը իրենց հարգանքը մատուցեցին անկախության սերունդին, ինչպես նաև նշեցին անկախության տոնը, երդվելով հավատարիմ մնալ մեր մեծ հայրերն ու մայրերը հյուրընկալած ասմնչական Լիբանանի,